2016 թվականի դեկտեմբերի 6-ը Բեկումնային էր աշխարհը նվաճած թայլանդական բռնցքամարտի համար, քանի որ հենց այդ ժամանակացույցով է թվագրվում Muay Thai-ի ճանաչումը որպես մարզաձև միջազգային օլիմպիական կոմիտեի կողմից։ Դե իսկ 2017 թվականի հունվարի 31-ին նույնակերպ գերատեսչական որոշումն ընդունեց Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն, արժանին մատուցելով հայկական Muay Thai-ի մեկ ծաղկով կարում բերած Արտակ Բրուտյանի գլխավորած Հանրապետական ֆեդերացիային։ Սույնով նոր հորիզոններ բացվեցին երևանյան միջազգային մրցաշարով ու արտագնա տրիումֆներով լինելիության իր իրավունքը մեր երկրում հաստատագրած թայ բոքսի հավատավորների առջև։ Առաջանալով հայտնի արևելյան մարտարվեստների թողած օլիմպիական հետագծով, Տոկիո 2020-ում իր նորամուտը կտոնի նաև հազարամյակների նախապատմությամբ թայլանդական բռնցքամարտը, ճշմարիտ է, դեռևս ցուցադրական ելույթների մեկնարկային ձևաչափով, բայց օրապահանջ կիրառական նշանակության և երաշխավորված դիտարժանության անցողիկ հաղթաթղթով։ Ներկայացվող տեսաշարը պատմավավերագրում է Muay Thai-ի հայաստանյան 6-րդ միջազգային մրցաշարի շրջադարձային հաղթարշավը, հենց որի ում էլ մեծակերտվեց մրցաձևի ընդօրինակելի ներկան ու օլիմպիական ապագան։ Արագահոս ժամանակի խաչմերուկներում անցած հնգամյակում Երևանում հյուրընկալվել են Եվրասիական տարածաշրջանի Muay Thai-ի այնպիսի առաջատար երկրների վարպետներ, ինչպիսիք են Իրանն ու Ռուսաստանը, Չեխիան ու Վրաստանը։ Այս անգամ գերտերությունների շքահանդեսը արժանիորեն է փոխլրացնում քաղաքականից բացի միջազգային մարզական ճանաչման գերխնդրի լուծմանը հետամուտ վերջնական հաղթանակի ճանապարհին միշտ հպարտ Արցախ երկիրը։ Համեմատական զուգահեռը փաստագրում է, որ եթե Երևանյան Անդրանիկ միջազգայինում հայտավորված էին 50 մասնակիցներ, ապա այսօրվա բացման շքերթում նրանց քանակը թվագրվում է 150-ով։ Ինտերկոնտինենտալ որակադրոշմով Muay Thai-ի փառատոնի առաջին ակորդները հնչեցին հյուրընկալ տանտերերի ֆեդերացիայի աջակից բարեկամների գնահատանքի բանախոսությամբ, Միացյալ հաղթանակի բերկրանքը փոխլրացնող գերատեսչական պատվոգրերի շնորհաբաշխման հասցեական շքահանդեսով։ Իդեմս ձեր մեկնաբանի ու մարզական լրագրող Արա Հակոբյանի արժանին մատուցվեց նաև ազգի ապագա հերոսների հաղթամետ ներկայի գաղափարախոսությանը զինվորագրված երկիր մեդիա հերոստանկերությանը։ Ճշմարիտ Muay Thai-ի աննահանջ առաջամարտիկն է մեզանում աշխարհի ու Եվրոպայի ֆեդերացիաների միակ պաշտոնական ներկայացուցիչ Հայաստանի ֆեդերացիայի հիմնադիր նախագահ Արտակ Բրուտյանը, ում ազդականչող մարտակոչը մեկ կազմակերպության դրոշի ներքո միավորվելու մասին, ավաղ դեռևս անարձագանք է մնում անպտուղ ինքնագործունեությամբ նախաօլիմպիական սուղ ժամանակը վատնող դիլետանտների համար։ Մինչդեռ ռեկորդային աշխատանքային ժամանակացույցով է մեծագործում Միջազգային Օլիմպիական Կոմիտեի ճանաչումից հետո մարզաձևի մեր աշխարհասփյուռ վարպետաց վարպետների երկիր բերող հայրենիքի շահերի գերակա ուղեցույցով Muay Thai-ի նվիրյալը։ Հավասիկ Գոր Գևորգյանի գլխավորած հավաքականի օլիմպիական հույսերից դիտվող ծագումով արցախցի ռինգի հերոս Ալբերտ Ամիրջանյանը, ում տիտղոսացանկը զարդարում են աշխարհի ու Եվրոպայի չեմպիոնի բարձրակոչումները թայ բոքսի Ռուսաստանի ընտրանու հավաքակազմում։ Հետ այսուն ամերն է համահայկական ներուժի երկրին ծառայեցնելու բրուտանական կենսունակ հայեցակարգի իրագործմանը պատրաստական։ Սիրելի Ալբերտ, ուրախ եմ քեզ Երևանում հանդիպելու առիթով։ Ես գիտեմ, որ դու աշխարհի Եվրոպայի չեմպիոն ես դարձել Ռուսաստանի հավաքականի կազմում, բայց նաև, ինչպես ինձ տեղեկացրեց ֆեդերացիայի նախագահը, հիմա արդեն մասնակցելու ես հայկական դրոշի ներքում։ Ինչպես ստացվեց։ Ես չէի իմանում, որ Հայաստան Muay Thai կա, որ իմանայի հենց սկզբից էլ Հայաստանի դրոշի տակ կկպնեի։ Чемпионат Европы познакомился с президентом Федерации Армении, узнал, что здесь есть Muay Thai, договорился с ним, и вот сейчас я буду выступать за Армению. Մենք կարող ենք ակնկալիքներ ունենալ, որ այդ հաջողությունները կկրկնվի արդեն հայոց երկրագույնի ներքո։ А, конечно, 2 мая будет чемпионат мира, где я буду представлять уже Армению, а я стану дрожь так. И надеюсь, что все будет хорошо. Закумов, родом откуда? Из Степанакерта. А, Карабахте. Ճշմարիտ է, ազգային հպարտության շարժարի տվող մեր հայրենակիցը ժամանել է ռուսական Muay Thai-ի դեմքը որոշող մարզիկների ու մարզիչների 4 հոգանոց էլիտ խմբով, բայց ինքներս էլ աշխարհին պարզերես ներկայանալու հաղթաթուղթ ունենք։
Զորօրինակ, անցած մրցաշրջանը Հայաստանի լավագույն մուայթայիստ, թեթև կշռող, բայց նոկաուտաբեր ծանր հարվածներով հատկորոշվող Գոր Նազարյանը, ով ինչպես Երևանյան միջազգայինի, այնպես էլ մարտավոճի հայրենիք Թայլանդի մուայթան Մաքս Էգինակավոր Սուպեր մրցաշարի հաղթողներից է։ Հանրահայտ չեխից ու չինացուց հետո Գորի վերջին զոհը դարձավ ադրբեջանցի հակառակորդը Մոսկվայում, Russian Challenge Professional մենամարտում։ 5 ժամում 50,000 դիտում ապահովագրեց Սույն արժանահիշատակ կռվամարտը համացանցում, ինչը անկասելի հայոց ներուժի տեսաբավերագրությունն էր վերջապես օլիմպիական հայտը պաշտոնապես հաստատած ինտերնացիոնալ մարզաձևում։ Եթե ընդամենը 57 կիլոգրամ է կշռում Գոր Նազարյանը, ապա 71 կիլոգրամ քաշայինից երկրի պատիվ պաշտպանելու միսիան վստահված է Արմեն Գրիգորյանին։ Պրոֆեսիոնալ ու սիրողական ռինգերի նրա առաջիկա փորձակնություններն են Ֆենիքսի ապրիլ վերջյան մրցաշարը Բեյրութում և Մինսկի աշխարհի առաջնությունը մայիսին։ Խորհրդանշական է դեֆակտո անկախ Արցախի մասնակցության հանգամանքները Մուայթայի բելարուսական համաշխարհային համաժողովին մեր մայիսյան հաղթատոնների սպասված պատեհաժամին։ Հայրենանվեր պրոֆեսիոնալ մոտեցումը ընդհանրապես Արտակ Բրուտյանի աշխատանքային առաջնահերթությունն է, ինչի արդյունքում էլ հաջորդաբար կյանքի են կոչվում Մուայթայում աշխարհակալ պրոֆեսիոնալ պրոմոտրական կազմակերպությունների հետ բացառիկ պայմանագրերը։ Դրանով հնարավոր է դառնում աննար թվացողը, ինչպես ի մասնավորի բացառապես վրացական մրցավարական անձնակազմը Երևանյան ավանդամրցաշարում, թող որ իրապես ուժեագույնը հաղթի սիրողական ու պրոֆեսիոնալ ռինգերում։ Նախապատմական թայ բոքսը ակնհայտորեն հրապուրում է նաև հայ ամազոնուհիներին, ովքեր տղամարդկանց թիկունքը լուսալիորեն ապահովագրելու ներուժը երկաթե կամքն ու բնավորությունն ունեն ժամանակի հրամայականով և ճակատագրի նախասահմանությամբ։ Ինքներդ եք համոզվում, որ անխուսափելի վնասվածների առջև կանգ առելու մտադրություն չունեն նաև բուժօգնությունից անմիջապես հետո ռինգ վերադարձող, ասես գլադիատորական հանդերձանքով սպառազեն տղեկները։ Տակավին մանկահասակ մուայթայիստների ակրորակռիվը բրիտանական զորախմբի հաղթական ապագայի ներկայանալի այցեքարտն է։ Հարգելի Արտակ, պարտավորված եմ ասում շնորհավորել, որովհետև դու իսկապես խոսքի տեր անձնավորություն ես, այ խոստացած միջազգային մրցաշարը եւ իրականացրի, շնորհավորում եմ։ Շնորհակալություն, ինչպես միշտ ձեզանից ենք շնորհակալություն, որ անաչառ ձևով միշտ մեկնաբանում եք մեր միջազգային եւ տեղական առաջնությունները եւ մեր մարզիկների ի հայտ գալը ձեր հաղորդաշարի միջոցով լուսաբանում եք։ Իդեպ նաեւ շնորհավորում եմ, լուրջ ձեռքբերում ունեք անձինս Ալբերտին։ Այո, նախ ասեմ, որ սա մեր թվով 6-րդ միջազգային առաջնություն է, որին մասնակցում է մոտավորապես 150 մարզիկ տարբեր մասերից, Վրաստան, Ռուսաստան, նաև մեր Արցախ երկրից, որպես պետություն տենց ենք նաև մենք դիտում 150 մարզիկ, Գարիկ Աղաբալյանի նաև գլխավորությամբ 35 մարզիկ Արցախից, իսկ Ալբերտ Ամիրջանյանը Ռուսաստանում դրոշի ներքո է հանդես եկել, Եվրոպայի աշխարհի չեմպիոն է, բայց արդեն ինքը հանդես է գալիս Հայաստանի դրոշի ներքո։ Եվ ինքը եւ 4 հոգի ռուս մարզիկներ եւ մարզիչներ ժամանել են Հայաստան մեր հավաքականի հետ, մարզիկների հետ, ուսումնամարզական հավաք, որից հետո մեկնել են աշխարհի առաջնությանը։ Նաեւ այս մրցաշարից հետո ընդհանրապես Արցախի թիմի հետ եւ մեր թիմի հետ մեկտեղ մեկնելու ենք մեծահասակների աշխարհի առաջնություն Մինսկում, որը տեղի ունենալու մայիսի 2-ից 13-ը։ Աշխարհի առաջնությանը քանի մարզիկով կներկայանա մեր հավաքականը։ Աշխարհի առաջնությանը ընդհանուր մասնակցելու ենք 4 մարզիկներով եւ մեր հույսերը բավականին շատ մեծ են, որովհետեւ մեր մարզիկները մոտ մի 7-8 ամիս է պատրաստվում են եւ ոչ այդ Ռուսաստանում բազմաթիվ մրցաշարեր են մասնակցել, որը որ ամենամեծ դպրոցներից մեկն է եւ ամենաուժեղագույն դպրոցներից մեկը Ռուսաստանում։ Նաեւ ուսումնամարզական հավաքներ են անցկացրել, հույսերը շատ մեծ են։ Գիտեք, Արտակ, մենք նույնպես հույսեր ունենք, այն էլ բավականին լուրջ չէ, որ դուք արդեն օլիմպիական մարզաձև եք ներկայանում որպես օլիմպիական մարզաձև դեռևս չէ, բայց արդեն միջազգային օլիմպիական կոմիտեի կողմից եւ Հայաստանի օլիմպիական կոմիտեի կողմից արդեն մեր ֆեդերացիան ճանաչվել է որպես օլիմպիական ոչ թե մարզաձև, այլ մուայթայ մարզաձև։ Դա շատ մոտ է օլիմպիական մարզաձևին։ Նաեւ ասեմ, որ 20 թվին արդեն IFMA մուայթայ ֆեդերացիայի կողմից ցուցադրական ելույթներ են ունենալու։ Առավել ասեմ, նաեւ
մտքերը կան, որոնք որ նաև 20 թվին հնարավոր է կարատեի հետ համատեղ օլիմպիական մրցաշարին մասնակցել, բայց դա արժևում է, կտեսնենք ոնց կլինի։ Աստված տա իրականանան ձեր բոլոր երազանքները։ Շնորհակալություն ձեզ, որ դուք միշտ լուսաբանում եք մեր մրցաշարերը անշահախնդիր։ Վերջ բարեկամներ, շնորհակալություն, որ դիտեցիք մեր հաղորդումը։ Ես հրաժեշտ եմ տալիս ձեզ, քանի որ սպառվում է մեզ ատկացված եթերաժամը։ Կհանդիպենք հաջորդ ուրբաթ այս նույն ժամին։ Առողջ եղեք։